Բարև բոլորին, ժողովուրդ ջան, դուք գտնվում եք իմ ալիքում։ Այսօր ես ձեզ ցույց եմ տալու լայֆհակ կապված car parking-ի հետ, կոնկրետ FPS-ի հետ կապված։ Հիմա մեր FPS-ները լավ չի, ցածր է, դրա համար էլ կախում է խաղը, այս վիճակն է, նայեք։ Հիմա ես ցույց կտամ, թե ոնց դզել։ Հիմա մտնում ենք настройка, այս FPS-ը նախ միացնում ենք, որ տենանք քանի FPS ենք։ Հիմա մենք 43, 47, տենց FPS-ների մեջ է մեր խաղը։ Տեն մենք ինչ ձև է ինքը կտրտում հիմա։ Շատ է կախում, չի լինում համարյա խաղալ, վիդեո նկարելու մասին вообще խոսք չի կարա գնա։ Հիմա դուրս ենք գալիս խաղից, երկու անգամ սխմում ենք, նորից մտնում ենք խաղ ու վերջ, FPS-ը դզվում արդեն ու ընդհանրապես լագ չի լինում, հենա 60 FPS, 60, 59, հենակ այն դեպքում է իջնում FPS-ը, երբ որ դուք շատ եք, ձեր կողը շատ ավտոներ լինում, դրիֆտ են անում, ծուխ, էդ էլ FPS-ը ինքը, FPS-ը հաշվում, դրա համար էլ իջնում է FPS-ները ու սկսում է կախել։ Բայց վիդեոներ սենց կարաք շատ լավ նկարեք, չկախի, որակով լինում է ամեն ինչ ու կարաք մտնեք, անեք 2-3 հեռաստով կոնկրետ փորձել եմ, Xiaomi Poco X3-ով եմ ես հիմա, Note 8 Pro-ով էլ եմ փորձել, G4 Plus-ով էլ եմ փորձել, ճիշտ է, G4 Plus-ը չնչին տարբերություն է տալի, որտեվ հին մոդելի հեռախոս է, բայց արդյունքը տալիս է։ Դե ժողովուրդ ջան, այսօրվա համար այսքանը, լայքեր դրեք, բաժանորդագրվեք, սպասեք նոր վիդեոներին, ցտեսություն։